հիմա Կարլ Մկրտչյանը, Քարտաշյանն ու Դիդիե Կադիոնն, ինչպես ասած, ներքևը մնացած բոլորն արջում են։ Կարլ Մկրտչյանը ստանում է գնդակը, այն ուղարկում դեպի Տուգանային հրապարակ, հարված և գոլ։ Չկար խաղից դուրս վիճակ, սա կոպիտ սխալ էր պաշտպանության։ Ահա, վերջապես Երիկ Վարդանյան ոչ ոք դրան չի դիմավորում, Կարլ Մկրտչյան շարժում է առաջ, Կարլ Մկրտչյան հերվից արված և գոլ, Կարլ Մկրտչյան, ադ հեինչ է նշանակում պաշտպանությունում չդիմավորել, անգամ գնդակ մատակարարող չկա, որովհետև հիմա, ահա, Քոչարյան, հակագրոյի հնարավորություն եւս մեկը, Պետրոս Ավետիսյանն այսօր գոլերինակ չի դարձել, Պետրոս Ավետիսյան, եւ վերջ, վերջապես,